Բարև ձեզ, Factor TV-ի հյուրը Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանն է, ողջույն Արամ Սարգսյան։ Դուք արդեն պատրաստում եք սկսել ստորագրահավաք Եվրամիության անդամակցելու հանրաքվեի հարցով, նշանակել հանրաքվե ավելի շուտ, եւ իմ հարցը հետեւյալն է. Արդյոք մի քիչ բացասական տոնով տամ ամեն դեպքում հարցը, ժամանակավրեպ չէ այս նախաձեռնությունը, Հայաստանի իշխանությունը ասենք չի ակնարկում, որ հանրաքվեից հետո հայտ կներկայացնի այսպես թերահավատները, հենց այս արգումենտն են բերում, կամ Նիկոլ Փաշտյանը առաջկա մասնակցելու է ԱՊՀ-ի բրիքսի համաժողովներին, արդյոք սա մեսիջ չէ, որ նա դուրս չի գա, ասենք ԵՏՄ-ից, որը ԵՄ-ը մտնելու կարևոր նախապայման կարող է լինել, դե ԵՏՄ-ը առևտուրն էլ ծաղկում է ու ծաղկում, վստահ եմ գիտեք թվերի մասին։ Գիտեք, այս թեմաները Նիկոլ Փաշինյանի վերջի մամուլի ասուլիսից հետո դեպի Ռուսաստան շեղվելու, չնայած այդ շեղումները ես տեսա արդեն Բրիտանիա այցելության ժամանակ, այդ ժամանակ որոշակի զգացողություն կար, որ այդ հանդիպումը տեղի չունեցավ, ինչը շատ վատ էր, որ տեղի չունեցավ, ինչը տարածաշրջանային կոմունիկացիաների խնդիրներ վերաբերվում, որին ես լավ տեղյակ էի, ափսոս։ Բայց այդ ժամանակից ես զգացի, որ որոշակի տեղաշարժեր կան։ Դեպի Ռուսաստան։ Դեպի Ռուսաստան նման տեղաշարժերը լինում են երկու պարագայում՝ իշխանության լծակներին տիրապետող մարդիկ կարող են այդ հաստատել, որ առաջին, երբ որ լուրջ վախեր կան, երկրորդ, երբ որ բոնուսներ են խոստանում։ Ես չգիտեմ, Ռուսաստանը ինչ բոնուսներ կարող է խոստանալ, բայց ես վստահ եմ, որ Ռուսաստանը ինչ բոնուս էլ խոստանա, խապելու է վրացիներին, խապելու է Աբխազիայի, Օսեցիայի մասով, այստեղ ինդիմությանը եւ գուցե նաեւ իշխանությանը խապելու է Լեռնային Ղարաբաղի մասով, ինչպես խապել է մինչեւ 2022 թվականի 23 թվականի սեպտեմբերը, ինչպես խապել է Լեռնային Ղարաբաղի իշխանությունների նույն բանն անելու է։ Այսինքն խնդիրներ այդ որոշակի տեղաշարժերի տեսնում եմ այդ հարթությունում, բայց նաև մեր ժողովուրդը մի շատ վատ բնավորության գիծ ունի, ինքը շատ արագ խոճապի մեջ է ընկնում, դրա գույներն ենքան է մուկացնում, որ այդ մուկացրած գույներից հետո արդեն մնում է փախնես, իսկ պատերազմող երկրների համար խոճապը ամենավատն է, խոճապից սկսում է պարտությունը։ Նիկոլ Փաշինյանը գնալու է բրիքս, է գնալու է, թող գնա, ամենան հարգանքով Նիկոլ Փաշինյանին, ինքը բրիքսում մաքսիմումը կարող է ասել, որ մենք կանդամակցենք բրիքսին այնքանով, ինչքանով բրիքսը դա կհամարի հնարավոր։ Էս չի ասելու, շատ տխուր է, որ գնալու է, ու շատ տխուր է, որ դա է ասելու, ու իմ քննադատությունը, ընկերական քննադատությունը հենց վերաբերում է դրան, որ պետք չի պահել մեզ տանը մնացած աղջկա նման, այն երկար է, աղտանեին, տանեին, հորս տնից տանեին, այս իշխանությունները իրենց պահում են այդ երկի հերոսի նման, էլի բրիքս կընդունես մեզ, Եվրոմիություն կընդունես մեզ, ինչքանով մեզ կընդունես, այդքանով պատրաստ ենք։ Հայաստանը նախ աղջիկ չի, երկրորդ շատ սիրուն է, տանը մնացած չի, տանը չի էլ մնա, Հայաստանը որց է, Հայաստանը տղա է, Հայաստանը որց տղեկա ունեցել, ինչ ասեմ, բանից, հայկից սկսած, որ Բելին հաղթեց, կամ Գարեգին Նժդեհով, Անդրանիկ Զորավարով, Վազգեն Սարգսյանով, Եռաբլուրով, լի քարժանիներ, անունները հատարած չթվարկեմ, այս Եռաբլուրը դրա նմանն է։ Եթե ուզում ես Եվրոպա, ասում ես, որ ես գնում եմ Եվրոպա, ուզում եմ Եվրոպա, այդ Եվրոպա աղջիկը քեզ չի հավանում ծաղիկներից նվիրում, չի հավանում սերենադես երկրում լուսամուտի տակ, կարողացի այնպես անել, որ հավանի, եթե վերջում է չի հավանում, փախցնում ես, քեզ այդպես պահի, հարակվեն այդ շարքից է, պարոն Սարգսյան։ Գիտեք, հենց հանրաքվեն ժեստերի նկատի ունեմ։ Այո, հանրաքվեն հենց այդ բովանդակությունն ունի, ու որ ձեր հարցի չատ շեղված չլինեմ, ասենք այն, որ ասում են ժամանակավրեպ է, այո, պարոն Եղոյանը երեկ անդրադարձավ դրան, եւ ձեր հարցը մի քիչ ավելի կոշտոներով ինքը ձևակերպեց, նախ ես կուզենայի նշել, որ շատ լավ զգացի, երբ պարոն Եղոյանը
հստակ գնահատական տվեց Ռուսաստանի դեսպանի պահվածքին, ասաց, որ Ռուսաստանին դեսպանը չի տիրապետում իրականությանը։ Այստեղ պիտի ասեմ բրավո ու ծափահարեմ պարոն Եղոյանին, լրիվ անկեղծ, ավելին ինքն ասաց, Հայաստանում գտնվող բոլոր միջազգային կազմակերպությունները չեն, որոնք լրտեսական տվյալներ են հավաքում։ Այսինքն ասաց պարոն Կոպիրկին, ողջույններ ձեզ, բոլորին ձեր աշինով միջապեկ։ Այս առումով շատ լավ է։ Երկրորդեն ինչ որ պարոն Եղոյանն ասաց, ժամանակավրեպ, ժամանակավրեպը չի նշանակում, որ իրենք դեմ են։ Իրենք հիմա են դեմ։ Այսինքն ինքը չի ասում, որ առաջ եք ընկնում։ Հա, այսինքն առաջ եք ընկնում, ինքն ասում է, այդ մեր ծրագիրն է, լավ չեք անում, որ մեզանից տանում եք եւ այլը, եւ ասում է։ Այսինքն կա նաեւ մրցակցություն խանդ ԿՊ-ի կողմից, այս ուժերը նկատմամբ, ճիշտ եմ հասկանում։ Այո, ճիշտ եք հասկանում, կա նաև այդ հանգամանքը, բայց ես ուզում եմ ասել, որ պարոն Եղոյանն այդ ամեն ինչն ասելով ինքը հիշատակեց լսումների ժամանակ իր ելույթը, եւ լրագրողներին ասաց, գիտեք, ես մանրամասն այդ ելույթը եմ ունեցել, ձեր հարցերին այնտեղ պատասխանել եմ, նոր ասելիք չունեմ։ Իր ելույթի ժամանակ պարոն Եղոյանը ի պատիվին անդրադարձավ նաև իմ ելույթին, համարով միակ ելույթը, որ արժանի է, այո, որում կար որոշակի հիմնավոր հիմնավորումներ, որոնք քննարկման ենթարկա են, որոնք անվտանգության համար են։ Ես կարծում եմ, որ միայն անվտանգության համար թեկուզ արժի եվրոհանրակվեն անել, ինչը չի մերժել պարոն Եղոյանը, որովհետև իմ ելույթի իմաստը հետևյալում էր, որ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը, որը զուսպ մարդ է, որ ավելորդ շռայլություններ, շռայլ բառեր չի օգտագործում, ուղիղ հայտարարել էր, որ Հայաստանը չի բացառում, որ COP29-ից հետո Ադրբեջանը կարող է հարձակվել Հայաստանի վրա։ Սա լա ասացի, քանի որ չի բացառել, Հայաստանը ինչ որ բան անում է, որ Ադրբեջանը չհարձակվի։ Մենք առաջարկում ենք այս հանրակվեն եւ այն պետություններ, ովքեր մինչև այդ աջակցել են ու թույլ չեն տվել, որ 2021 թվականի սեպտեմբերի 21-ի 22 թվականի սեպտեմբերից հետո մեր վրա չարցակվեն, ավելի սերտացնել այդ հարաբերությունները այդ երկրների հետ, սերենադ երգել, ծաղիկներ նվիրել, հանրակվեանել, ինչպես դուք ասացիք, ու սա այդ խնդիրը կհեշտացնի։ Եվ պարոն Եղոյանն էլ այդ ընկալելով ասում է, այ միայն այս արգումենտը, այս արգումենտն է, մնացածը չեմ ընդունում, այ այդ շատ լավ է, որ այդ արգումենտն ընդունում է Եղոյանը, այդ նշանակում է, որ քաղաքացիական պայմանագիրներն է ընդունում, ես էլ կարծում եմ, որ թեկուզ միայն այդ արգումենտը անվտանգությունից ելնելով բավարար է։ Ինչով եք բացատրում իշխանությունների մեղմ բառ օգտագործենք, այսպես զգուշավորությունը, ուզում եմ ասել մերժողականությունը, արդյոք դա մերժում է, թե զգուշավորություն ամեն դեպքում։ Ես ուզում եմ ընկալեմ հետևյալ կերպ, որ իշխանությունը մեզ չի մերժում, ոչ էլ մենք ենք իշխանություններին մերժում, մենք անգամ Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչյանին չենք մերժում, մեր խնդիրը Հայաստանի ապագան է դեպի Եվրոպա, մեր հակառակորդը այսօր Ռուսաստանն է, Ադրբեջանն էլ չի, ուրիշ խնդիր, որ մեր ընդդիմախոս Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ Հայաստանի ապագան կարող է լինել Ռուսաստանը։ Այդ դաշտում կան էլի մարդիկ, որոնք քարոզում են, ասում են, «Ա, եթե այդ միջանցքը տայինք, մեկա տալու ենք»։ Թե ինչից են համոզված, որ մեկա տալու էին։ Այդ մարդիկ նաև էստեղ նստած ասում էին, «Այ, Ադրբեջանը մեծ-մեծ խոսում էին»։ Այդ փաստաթուղթը սահմանազատման չի ստորագրելու, չի ստորագրելու, դա ստորագրեց, չէ՞։ Այսինքն, որպես կանխատեսող դրանք բայգուշ են բարիբուրդի մասով։ Լուրջ թերահավատություն կար իրապես ստորագրման նկատմամբ։ Այո, բազմաթիվ տեղերում հայտարել են, որ չի ստորագրելու եւ այլ եւ այլ։ Որ Ադրբեջանը հետո հետ կքաշվի, չի քաշվի, էս ուրիշ խնդիր է, բայց իրենք ասում են, չի ստորագրելու։ Իրենց որ լսայի իր վաղուց մեղրին միջանցքը պիտի լիներ, քյարքին տված լինեին, ել չասած մինչև վերջ։ Ադրբեջանի հարցին կգանք, ուզում եմ վերադառնալ ձեր նախորդ մտքին, ասացիք Ռուսաստանն է մեր հակառակորդը եւ ձեր խոսքը դուք շարադրում եք ԵՄ-ին անդամակցելու հավանական սցենարի համատեքստում, հա, այսինքն առաջարկում եք անդամակցել Եվրամիությանը կամ հարակվեանալ, գոնե պաշտոնական գործընթաց սկսել, որպեսզի Ռուսաստանի ուղությամբ ինչ տեղի ունենա պարոն Սարգսյան։ Տեսեք, ես
ընդհանրապես Հայաստանի ներքին գործընթացները միշտ կապել եմ տարածաշրջանային գործընթացների հետ, որտեվ այսօր հակադրությունը ոչ թե Նիկոլ Փաշինյան Ալիև հարթությունում է, հաղթող պատվողները շատ վերևում են, եւ հաղթող պատվողները խնդրի նայում են տարածաշրջանային ենթատեքստում։ Այն ինչ որ ռուսներն անում են, ասենք վախեցնում են, կամ տանում են բրիքս, կամ ասում են մեր մասին քաղցր կխոսես, այնպես չի, որ արևուտն էլ ձեռքերը ցալած նստում է։ Եվ այստեղ կան գործընթացներ, որոնք իրար դեմ են արվում։ Այս դեմ արվող գործընթացներում ես կողմնակից եմ, որ Հայաստանը կողմնորոշվի, իրեն չպահի տանը մնացած աղջկա նման, չնստի ու իր բախտը լացի, չփորձի իր բախտը բրիքսում, մեկելում, մյուսում, ինքը պիտի նայի, որ տեղում է իրեն հարմար։ Իսկ այդ նայելը ինքան էլ բարդ չի, որովհետև ակնհայտ է, թե 2020 թվականի պատերազմից հետո մեզ ով է պաշտպանել, որ երկաթե բռունցքով միջանցք չկտրեն, որ հետո ասեն այդ միջանցք չի, հետո համաձայնեն, որ այդտեղ կարող են կանգնել նաև օտարի երկրա, չգիտեմ, վերահսկողներ։ Փաշինյանը Ռուսաստան գնալը հակասում է այդ տրամաբանությանը, այսինքն արևմուտ, այսինքն ձեր մտահոգությունը այն է, որ արևմուտքի աջակցությունից կզրկվի Հայաստան, ճիշտ հասկացա՞ք։ Ես այդքան խիտ չեք նայում գույները։ Ես միտքը շարունակելով ասեմ հետևյալը. Իմ կարծիքով Ռուսաստանը փորձում է լուծել հետևյալ խնդիրը։ Ինքը ասում է, որ Ուկրաինայում նացիստներ են, Մոլդովայում, ասում է, այ եթե դուք Մոլդովայում, մենք այնտեղ ռուս բնակչություն ունենք, մենք այնտեղ խաղապահ ուժեր ունենք, եւ եթե դուք փորձեք որևէ բան, մենք այդ կդիտարկենք որպես պատերազմ ու կմտնենք Մոլդովա։ Վրաստանում ռուսներն ասում են, որ Միացյալ Նահանգները կազմակերպում են գունավոր հեղափոխություն։ Հայաստանում էլ հասել են նրան, որ Նիկոլ Փաշինյանը գնում է բրիքս ժողովի։ Չէ՞։ Սա Ռուսաստանի վերջին 1 ամսվա պահվածքի հետագիցն է։ Ես ինչ էի ասում, ասում էի, այդ որ ասում եք, բա որ Վրաստանը գնա հանկարծ Ռուսաստան, մենք ինչ ենք անելու։ Ասում էի, իսկ դուք ինչ ուզում եք, որ Վրաստանը գնա դեպի Ռուսաստան, իսկ դուք ինչ եք անում, որ Վրաստանը չգնա դեպի Ռուսաստան։ Դրա համար արեք Վրաստանի ընտրությունից առաջ հանրակրվե անենք, դրանով մենք կոժանդակենք Վրաստանի ընդդիմությանը, որ նա հաղթի վրացական երազանքին, կոժանդակենք Մոլդովայի հակառուս իշխանությանն ու ժողովրդին, որ նրանք իրենց հանրակրվեում ստանան այո։ Այսինքն մեր ուղղությունը պիտի լիներ սա։ Ռուսաստանի ուղղությունը լրիվ հակառակն է։ Ռուսաստանը հիմի այս գծի մեջ, քանի որ Ուկրաինայում խնդիրներ ունի, Մոլդովայում հանրակրվեն նոյեմբերին է, Վրաստանում դեռ սեպտեմբեր հոկտեմբերին է, ինքը առաջին խնդիրն ուզում է լուծել Հայաստանում։ Լուծել ո՞նց։ Որ Նիկոլ Փաշինյանը գնա բրիքս, որ Հայաստանը հետ վերադառնա Եռակոմ համաձայնագիր նոյեմբերի 9-ի կետով, որ Հայաստանը գնա 3 գումարած 3 կետին, որ Հայաստանը համաձայնվի, չգիտեմ, ինչերի, ու դրանով օգնի Վրաստանում վրացական երազանքին, օգնի Մոլդովայում ռուսասեր քաղաքական ուժերին, որ նրանք այնտեղ քարոզեն, տեսեք, Կովկասն էլ արդեն են կողմից գալիս է, ու Հայաստանն ու Վրաստանը անգամ հրաշ։ Այս պարզ սխեմա է։ Այս սխեման ասել, որ արևմուտքում չեն տեսնում, այս այնքան պարզունակ ու պրիմիտիվ պիտի լինես։ Իհարկե արևմուտքը տեսնում է, իհարկե արևմուտքն էլ ձերքերը ցալած չի նստելու, այս ուղղությամբ գործողություններ է անում, եւ այդ գործողությունները առաջկայում Երևանում են։ Ամենայն հավանականությամբ սեպտեմբերի 20-ին Հայաստան կգա Էմանուել Մակրոնը։ Շատ ցանկալի է, որ որևէ փաստաթուղթ ստորագրի։ Իհարկե, արևմտյան իմ գործընկերներից շատ լուրջ եւ ժամանակին լուրջ պաշտոններ ունեցած մի գործընկերոջ հետ զրույցում ես ասացի, ինչքանով է հնարավոր համարվում, որ Էմանուել Մակրոնի հետ Հայաստանը ստորագրի որևէ փաստաթուղթ, ինչ ստորագրեց Բուշ կրսերը Վրաստանի հետ իր հեռանալուց շաբաթներ առաջ։ Ասած, կարծում եմ, հա, հապկում ձեր լինելը կխանգարի։ Բայց դա չի բացառում, որ Էմանուել Մակրոնը չի գալու այստեղ մենակ կենացներ ասի, ու ինչ որ բան ստորագրվելու է, կամ ինչ որ բան խոստովանվելու է։ Ռազմաքաղաքական գործակցություն, կարծում եմ, եթե ռազմաքաղաքական էլ չլինի, ինչ որ բան կլինի, ինչը Ռուսաստանը այս բաներն անում է, որ Էմանուել Մակրոնը չգա, կամ որ գա չստորագրի,
Ասեմ ավելին, սեպտեմբերի 23-ից սեպտեմբերի 27-ին մակում տեղի է ունենալու ՄԱԿ-ի գերագույն ասամբլեայի գագաթաժողով։ Վստահաբար եմ ասում ձեզ, որ բազմաթիվ ուղություններով համառ աշխատանք է տարվում, որ այդ գագաթաժողովին մասնակցեն Նիկոլ Փաշինյանը եւ Իլհամ Ալիևը, եւ փորձելու են այդ գագաթաժողովի, այսինքն այդ աշխատանքը արվում է նրա համար, որ այդ գագաթաժողովի շրջանակում այդ երկու լիդերները հանդիպեն։ Նյու Յորքում է հավանաբար։ Այո, Նյու Յորքում է դա։ Ամերիկյան նախաձեռնություն ենթադրում եք։ Գիտեք, այո, ՄԱԿ-ի գագաթաժողովը Նյու Յորքում է, այդ համաբանությունը դա է։ Համառ աշխատանքներ տարվում են այդ ուղություններով, որը երկու լիդերներին բերեն նաև Նյու Յորք եւ Նյու Յորքում փորձեն ինչ որ արդյունքների հասնել, ինչ որ բաներ գրանցել։ Որովհետև արևմուտքն էլ ուզում է, որ Ուկրաինան հաջողություն ունենա, արևմուտքը ուզում է, որ Մոլդովայում քվեարկեն Եվրոմիությանը կողմ, արևմուտքն ուզում է, որ Վրաստանը այս ընտրությամբ, Վրաստանի ընտրություններում վրացական երազանքը պարտվի, եւ արևմուտքը ուզում է, որ Հայաստանի ժողովուրդը կամ Հայաստանի իշխանությունները առանց ժողովրդի հայտ ներկայացնեն, որ իրենք Հայաստանի ապագան տեսնում են Եվրոմիությունը։ Դուք կարևոր բան ասացիք, կարծես պատասխանելով Նիկոլ Փաշինյանի հարցին, որ ասում էր, ես չգիտեմ, ԵՄ-ում մեզ սպասում են, թե չէ, այս հանրակրվեի համատեքստում է նաև ասում, գնամ գյուղեր ինձ հարցնեն, ԵՄ-ում սպասում են Հայաստանին, թե չէ, չգիտեմ ինչ պատասխանել։ Դուք կարծես գիտեք։ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ գիտի, որտեւ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ եթե ես շիմանայի, որ հայ ժողովուրդը ուզում է դեպի ԵՄ գնա, ես Եվրոխորհրդարանի ժողովին չէի ասի, որ պատրաստ ենք այնքան ինչքան։ Այսինքն գիտի, որ հայ ժողովուրդն ուզում է։ Չէ, ես եվրոպացիների ցանկությունները նկատի ունեի։ Գիտեք, այստեղ այս խնդրում որոշակի մանիպուլյացիա կա կամ նենգափոխում կա հարցին։ Եվրոմիության դիմելը, Եվրոմիության անդամ դառնալու հետ խառնելու այս կամ նույն համատեքստում ներկայացնելու խաղը, այն Վազգեն Մանուկյանն էր ասում, գեղացու շուստրությունը փորձում են աշխատեցնել, իրականում այդ աշխատող չի։ Մոլդովան, որ հանրակրվե անելու նոյեմբեր ամսին, ու հանրակրվե, որ ասի, որ ես ուզում եմ Եվրոմիություն, այդ չի նշանակում, որ Մոլդովան վաղը Եվրոմիության անդամ է դառնալու։ Ինքը կարող է ավելի ուշ անդամ դառնալ, քան Հայաստանը։ Դու դրանով ցույց ես տալիս, որ քո աշխարհակաղակական ուղղվածությունը դրանում է։ Վրաստանը, երբ որ որոշել է իր համանդրության մեջ գրել, որ Վրաստանը իր ապագան տեսնում է Եվրոմիությունում, ապուշություն չի արել։ Որովհետև եթե Վրաստանի խորհրդարանում պարոն Եղոյանի նման Եվրո հանձնաժողովի նախագահ լիներ, պիտի ասեր, ես ինչ եք գրում։ Սպասեք, ճանապարհ կա, պիտի անցնենք այդ ճանապարհը, ապկետից բկետ, բկետից ցեկետ, ցեկետից դեկետ, ու տենց Այբենարանի մինչև վերջի տարը։ W-ն։ Նոր հետո կդիմենք։ Ապուշեն էլ էլի այդ վրացիները, տուտուց։ Ժորժ ջան, այդպես չի։ Դու պիտի հայտը ներկայացնես, այդ հայտը ներկայացնելուց հետո իրենք ուրախ են լինելու, որ դու հայտը ներկայացրել ես։ Իրենք ուրախ են լինելու։ Եվրոպան տեղ չունի, այո, բայց ինքը ուրախ է լինելու, որ Մոլդովայում քվեարկեն Եվրոմիության կողմ լինելուն։ Եվրոպան ու արևմուտքը ուրախ է լինելու, որ Վրաստանում վրացական երազանքը պարտվի, որովհետև հետ է տանում։ Եվրոպայում ուրախ են լինելու, որ մենք հայտ ներկայացնենք, որ գնում ենք դեպի Եվրոպա։ Ու քանի որ ուրախ են լինելու, մենք նայվելու ենք այդ թիմի անդամ։ Մենք մտնելու ենք այդ թիմի ազդեցության գոտի։ Իրենք որոշակի պատասխանատվություն են ունենալու մեր հանդեպ։ Ու Ադրբեջանն էլ մեր վրա հարձակվելու պարագայում հասկանալու է, որ մենք այդ հովանու տակ ենք։ Իսկ այդ հովանին, այս մայրցամաքի, Եվրասիա կոչվող մայրցամաքի ամենաթանկ, ամենահարուստ, ամենամեծ, ամենալավ սպառազինված, ամենանոր տեխնոլոգիաներով, ամենաառաջադեմ եւ ամենաժողովրդավար ընտանիքն է։ Սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եթե որևէ մեկը կարող է այս հարցում հակադարձել ինձ, թող հակադարձի, չկա նման տարբերակ։ Այն որ ասում են, գիտեք, Եվրոպան ռազմական դաշինք չի։ Լսեք, հարուստների բարեկամներին ոչ մեկը չի ճնշում։ Ոչ թե նրա համար, որ այդ հարուստը տանը հրացան ունի որսորդական, այլ նրա համար, որ այդ հարուստը աշխատատեղ ունի, շուկաներ ունի, փող ունի, քեզ դուրս կթողի, սոված կմնաս։ Այս Ադրբեջանը շատ լավ հասկացել է։ Դրա համար Ադրբեջանն էլ շահագրգռված չի,
փուրես տարածաշրջանում գան ռուսները, ու մեզ ու Ադրբեջանին անդադ ոչ պատերազմ որ խաղաղություն այդ կռվի թիրախում պահեն, Հայաստանի խոստանամ, այ որ մեր պարագայում ինչ որ պահի, մենք կգնանք ու 9-րդ կետը դու որստեղ ապահովես, մենք էլ կապահովենք Լաչինը, կբացենք Ղարաբաղցիք նորից հետ կգնան։ Ինչ Ադրբեջանը չի հասկանում։ Ինչ Ադրբեջանը չի հասկանում, որ Ռուսաստանը ինչ որ բոնուսներ պիտի խոստանա Հայաստանին։ Այդ բոնուսներն իրան ձեռնատու է։ Իհարկե ոչ մեկ, ոչ Ադրբեջանը հասկանում է, որ Ռուսաստանի հետ լինելը նաև քաղաքակիրթ աշխարհում մերժված լինելու մերժված լինելու սեգմենտի մեջ ենք նելու։ Դրա համար իրենք աշխատում են Չինաստանի հետ էլ լավ լինել, աշխատում են Հնդկաստանի հետ էլ լավ լինել, չնայած Պակիստանի հետ բարեկամեն, բրիքս են ուզում գնան։ Եթե իրենք ուզենային մենակ Ռուսաստանի հետ լավ լինել, այդ Ռուսաստանն է, որ 2020 թվականի պատերազմը սկսեց հույս ունենալով, որ Ադրբեջանը կդառնա հապ ԵԱՏՄ անդամ։ Իրը ծոծորակը կտեսնեն, այդ չեն տեսնի։ Բարսակցյան, ձեր ասածը ենթադրում է, որ Ադրբեջանը պետք է հայկական կողմին պահանջ չներկայացնել փոխել սահմանադրությունը, չասել, որ դուք պետք է սահմանափակեք ձեր զինված ուժերը եւ այլը եւ այլը եւ մյուս պահանջները նկատի ունեմ եւ պետք է խաղաղության պայմանագիր կնքել։ Իհարկե պետք է նաեւ նկատել, որ կանոնադրությունը ստորագրվեց սահմանազատման, շատ գործիչներ Հայաստանում կասկածում էին դրան եւ թերահավատ են, որ Ադրբեջանը կստորագրի։ Իդեպ դուք քչերից եք, որ կարծում եք, որ ստորագրություն կլինի։ Իհարկե 2 ամիս անց եղավ նախատեսված ժամկետից։ Ասացեք, խնդրեմ, արդյոք Ադրբեջանը իրապես կարող է կնքել պայմանագիր Հայաստանի հետ։ Դա մեր կյանքում տեղի չի ունեցել, միգուցե դրա համար ենք մենք այսքան թերահավատ 35-ամյա կոնֆլիկտը հաշվի առնելով, պատերազմները հաշվի առնելով, շատերն ասում են պատերազմը շարունակվում է, կանգ չի առել, եւ մեր հանրության մի հատված, միգուցե զգալի հատված, ես չեմ չափել, վատատես են այս հարցում։ Դուք այստեղ ունեք լավատեսության հիմքեր, որ կարող եք ընկնել պայմանագիր։ Վարչապետը ասաց, չէ՞, 13 կետով եկեք կնքենք այդ պայմանագիրը։ Կա, իմ կարծիքով այս հարցին պիտի պատասխանվի երկու մոտեցմամբ։ Անկախ նրանից Ադրբեջանը կարող է թե չէ, դիվանագիտական առումով եւ քաղաքական մարդ լինելով որևէ քաղաքական անհատ չպիտի ասի, որ հնարավոր չի, որ մենք խաղաղություն չենք ուզում, որ մենք այ ժամանակ ենք ձգում ուժեղանանք ու վրա հարձակվեն։ Ու որ նման բան կասի, ինքը պիտի քաղաքականությամբ չզբաղվի։ Ինքը պիտի կամ էլ ծայրահեղ ազգային պիտի լինի, ազգայնական թունդ գաղափարախոսությամբ, դրանով ձայներ հավաքի, պարտադիր Հայաստանի խորհրդարանում ներկայացված լինի, ինչը ես համարում եմ շատ կարևոր, անկեղծ համարում եմ, որ թունդ ազգայնականություն Հայաստանում պետք է։ Բայց այդ ազգայնականությունը չպիտի իշխանություն լինի, ինքը պիտի միշտ իշխանության կտինտա, որ ազգ կա։ Այդ շատ կարևոր բան է։ Բայց ասենք այն իրավիճակում, որ իրավիճակում հիմի մենք ենք, մենք պիտի ասենք, որ մենք կոնստրուկտիվ ենք, մենք պատրաստ ենք խաղաղության, մենք գնում ենք խաղաղության, մենք ուզում ենք խնդիրներ լուծել խաղաղության համար։ Եվ այս առումով Ադրբեջանը լուրջ մտավախություններ ունի։ Եվ այնպես չի, որ Ադրբեջանը առանց մտավախությունների պայմաններ է դնում։ Այդ որ Ադրբեջանն ասում է Մինսկի խումբը թող լուծարվի, ինչ է ասում, եթե մտավախություն չունի։ Մինսկի խումբը կոշիկ չի, չէ՞, իր ոտը չի սեղմում, ինքն էլ հաղթած երկիրը, որովհետև ինքը մտածում է, որ Մինսկի խմբի գոյությունը որևէ պարագայում Լեռնային Ղարաբաղի արցախահայության իրավունքների հարցը կարող է բարձրացնել։ Եվ նաև այդ ասում է, որտեղ Ռուսաստանից իրեն բզում են, ասում են, այդ Եվրոպային, Ֆրանսիային ու ԱՄՆ-ից տեղից ռադար է, մնացածը մենք քեզ կօգնենք։ Այդ դրա համար է ասում Ադրբեջանը։ Երկրորդ խոսում է Հայաստանում սպառազինությունների եւ այլի մասով, ու ասում է պիտի Հայաստանին որպես ագրեսոր, երկիրը, որը ագրեսիա է երել 100 000 մարդ մի տարի առաջ վրընդել է, Հայաստանին ագրեսոր է ասում, ու ասում է պիտի, իսկ ինչի է այդ ասում։ Որովհետեւ իրենք տեսնում են, որ ռուսական արևմտյան սպառազինությամբ Ուկրաինան կարողացավ մտնել Կուրսկ, որ այդ արևմտյան սպառազինության թեկուզ փոքր քանակները միջուկային գերտերություն երկիր Ռուսաստանի լուրջ խնդրի առաջ են կանգնեցնում։ Իսկ որն է այն երաշխիքը Ադրբեջանի համար, որ մի օր Հայաստանը չի անի,
չկա նման երաշխիք։ Այսինքն պահանջներ կան, որոնք Ադրբեջանը դնում է սեփական վախերից։ Իսկ այդ նշանակում է, որ Հայաստանը որոշակի քայլեր անում է արտաքին քաղաքական դաշտում, զենք գնելու առումով որոշակի պայմանագրեր է ունենում, արևմուտքի հետ որոշակի պայմանավորվածություններ ունի, դրա համար Ադրբեջանը այդ մտավախությունն ունի։ Ռուսաստանին ասում է կարգի բեր, ճնշի իրեն, ու Ռուսաստանն էլ այդ առումով փորձում է իր ձեռքի տակ եղած բոլոր ջանքերն օգտագործել։ Բայց նույն Ադրբեջանը կստորագրի փաստաթուղթ, թե չի ստորագրի։ Այդ նույն Ադրբեջանը ռուսական զորքին, ասած ժամանակի չուց ստեղից հեռացավ։ Մեղմ ասած ռադներդ քաշեք։ Նույն կերպ Հայաստանն ասաց, որ հայ-ադրբեջանական սահմանից մեղմ ասած ռադներդ քաշեք։ Արեց, չէ՞, Հայաստանի իշխանությունը այդ քայլն արեց, չէ՞։ Տպավորություն չի, որ այդ համաձայնեցված էր, միաժամանակյա տեղի ունեցավ ինչ-որ ամիսների արանքում, որ ստեղից չենք ուզում դուք լինեք։ Պատահական չի, որ ասենք 8-րդ փաստաթուղթը փոխանցելուց հետո չկա որևէ դեպք, որտեղ Ադրբեջանի նախագահ խոսք բարձրացրած լինի միջանցքի մասին։ Բացարձակ չի եղել այդ թեման։ Դրանից հետո Ադրբեջանի նախագահ Ադրբեջանի նախագահի բարձրացրած թեման վերաբերվել է այդ ձեր նշած սահմանադրությանը, չգիտեմ, Մինսկի խմբի լուծարմանը ու հազար ու մի բանի։ Կարող է խնդիրը հասնել, չգիտեմ, սահմանադրությունում որևէ կետ փոխելուն անգամ, կամ Երևան քաղաքում փողոցների անվանափոխություն անելու։ Աբսուրդի բան, բայց ինքը միջանցքի մասով խնդիր չի ունեցել։ Ես նաև առաջիններից եմ եղել, որ բարձրաձայնել եմ, որ այդ առումով կարծես որոշակի համաձայնություններ կան։ Այո, Factor TV-ի եթերում դուք ասացիք, որ միջազգային կազմակերպություն կարող է ներգրավել, եւ պարոն մնացական Սաֆարյանը, Հայաստանի փոխարտ գործնախարարը, ասում էր, Հայաստանի ինքնիշխանության հաշվին չի լինի։ Դա իսկ Իրանի դեսպանը այսօր է տեղեկությունը հրապարակվել Հայաստանի Հանրապետությունում, ասում է հետեւյալը, որ Հայաստանի կողմից մեզ փոխանցվել են, որ անվտանգությունը չի խոսում այն մասին, որ անվտանգությունը պիտի հանձնվի ինչ-որ միջազգային կազմակերպության, այլ տվյալ առևտրային ընկերության ներկայացուցիչը իր բեռը փոխադրելիս ներկա գտնվի ճանապարհի ընթացքում, վերահսկելու է Հայաստանը, եւ նաեւ նրանց փաստորեն արտգործնախարարներ X-ի բլոգում գրել, Հայաստանի տարածքային ամբողջականություն կարմիր գիծը, հյուսիսից, հարավից, արևելքից, արևմուտքից մեր հարևանների տարածքային ամբողջականությանը ուղղված ցանկացած սպառնալիք սահմանի վերագծում անընդունելի է։ Ահա, այսպես։ Նախ ասեմ, որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը երկու մեկնաբանություն ունի։ Մեկը Լավրովյան մեկնաբանությունն է, որը իր մեջ ենթադրում է, որ այդ փաստաթղթում գրած է, որ այդտեղ վերահսկողությունը Ռուսաստանին։ Այսինքն Լավրովը Ադրբեջանը տեսնում են այդ համատեքստում։ Մյուսը, որ Հայաստանի իշխանություններն ասում են ու միշտ պնդել են, որ դա միջանցք չի, որ վերահսկողությունը կամ ուղեկցումը չի նշանակում դրա վարչատարածքային առումով մաքսային, սահմանային եւ այլ ծառայությունների սպասարկում։ Ու ճիշտ են ասում, այնտեղ չի գրած, որ սահմանապահը պիտի կանգնի ռուսը, որ Ադրբեջանից Նախիջևանից եկած մարդուն ռուս սահմանապահը պիտի դիմավորի։ Չկա այդպիսի բան գրած։ Հայ սահմանապահը կանգնած լինելու հայ-ադրբեջանական սահմանին, ռուս սահմանապահը կանգնած է հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանին, ու մեր կարծիքով այդտեղից էլ պիտի գնա։ Հայ-ադրբեջանական սահմանին կանգնած է հայ սահմանապահը, եւ նոյեմբերի 9-ին 3-րդ կետում նման բան չկա, որ այնտեղ դի ռուս սահմանապահ կանգնած լինի։ Անվտանգության խնդիր պիտի լուծի ուղեկցման մասով, այն էլ որոշակի ժամանակահատվածի առումով։ Եվ այս առումով Հայաստանի իշխանությունների մեկնաբանությունը իմ կարծիքով ավելի ազնիվ է ու ավելի մոտ է այն գրածին, ինչը գրված է, չնայած ես միշտ 9-րդ կետի հետ խնդիր եմ ունեցել ու ասել եմ, այդ կետը չպիտի լիներ, անգամ եթե Ստեփանակերտեին մտնում։ Միշտ եմ ասել այդ, որովհետև այդտեղ խութեր կան։ Նախ սա է խնդիրը, երկրորդ խնդիրը, որը որ կա, շարկում են, որ այդ միջազգային կազմակերպությունը, որը կարող են վարձել, այդ միջազգային կազմակերպությունը
կլինի ռուսական կամ քանի որ ռուսները արդեն սկսել են ինչ-որ բաներ անել, այդ թևից կլինի։ Ուրեմն դեռ Մինսկի խմբի ժամանակով, երբ որ քննարկում էր Լեռնային Ղարաբաղում խաղապահներ կանգնեցնելու խնդիրը, խնձորաձև թե ժապավենաձև, այս գրավոր կա այդ ամեն ինչ պաստաթղթավորված։ Ֆիքսված էր, որ այդ խաղապահ զորախմբի մեջ, որոնք Մակիովանու ներքո պիտի լինեին, իմիջալոս ռուս խաղապահները որևէ մանդատ չունեին, իրենք Մակիովանու ներքո չէին, իրենք որպես խաղապահ գրանցված էլ չեն, ռուս խաղապահ հասկացողություն աշխարհում չկա։ Գրված էր, որ այդ խաղապահները պիտի լինեն Մակիովանու ներքո, դրանք չպիտի լինեն տարածաշրջանային որևէ երկրից, և դրանք չպիտի լինեն Մինսկի խմբի անդամ որևէ երկրից։ Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերություններում չի կարող այդ ընկերությունը, որը որ վստահաբար եմ ասում, որը որ ենթադրենք ստացվում է այդպես, որ ապաշրջապակման արդյունքում Նախիջևանը կապնովում է Ադրբեջանին ու Ադրբեջանի քաղաքացին ենթադրենք գնացքով կամ ենթադրենք մեքենայով գալիս է ճանապարհով անցնելու ու այդտեղ իրեն մաքսային ստուգում անողը կամ ճշտում անողը վարձու պահնորդական կազմակերպություն է, չի կարող այդ պահնորդական կազմակերպությունը դուրս լինել այն Մինսկի խմբի այն ժամանակով բազմաթիվ անգամներ քննարկված ու որոշված ձևաչափից։ Այսինքն այդ կազմակերպությունը չի կարող լինել այդ երկրներից, չի կարող լինել Իրանից, չի կարող լինել Թուրքիայից, չի կարող լինել Վրաստանից, չի կարող լինել Ադրբեջանից, չի կարող լինել Հայաստանից, չի կարող լինել նաև Ռուսաստանից, Ֆրանսիայից եւ Միացյալ Նահանգներից։ Ստեղ մնում են սկանդինավները, նաեւ որ Մեղրեցկին խորհուրդ կտամ, սկանդինավեր են սովորել, որ այդ մահանաները էլ չբերեն։ Նիկոլ Փաշինյանը կարող է սա վերջը ասել, չգիտեն սկանդինավերը։ Մեր ռուսերեն գիտեին։ Իմիջայլոց Նախիջևանի Օրդուբաթի ժողովրդին էլ խորհուրդ կտամ, սկանդինավեր են սովորել։ Շատ է տակիկ է, բայց անպատկերացնելի է, որ կբացվի Հայաստան-Ադրբեջան ճանապարհը, պարոն Սարգսյան ամենդ։ Գիտեք, կա հետևյալ բանը, որ տարանցիկ ճանապարհները 21-րդ դարի աշխարհի ամենակարևոր բաղադրիչն են դարձել։ Եթե 20-րդ դարի վերջը այդ էներգետիկ ծրագրերի խնդիրներով գազ ունի, նավթ ունի, ու պատերազմները գնում էին գազամուղների ու նավթամուղների համար, 21-րդ դարինը ճանապարհներն են։ Իսկ այդ ճանապարհները, իսկ մեր տարածաշրջանը ուզում ենք, թե մենք չենք ուզում, ճանապարհների առումով իրականում խաչմերուկային լուրջ հնարավորություն ունի։ Խաչմերուկ ասելով ի նկատի չունեմ խաղաղությանը, ընդհանուր համաշխարհային խաչմերուկ դառնալու առումով։ Եվ այստեղ շահերը այնքան մեծ են ու դրվող գումարները այնքան խոշոր, որ իսկապես Հայաստանի ու Ադրբեջանի իշխանություններից քիչ բան է կախված։ Օրինակ ասենք, տեսեք, նույն Լոնդոնում հետաքրքիր էր, չէ՞, շատ, որ Թուրքիայի արտգործնախարարը չհանդիպեց Ադրբեջանի արտգործնախարարին։ Ինչու՞։ Այս խնդիր էր, չէ՞։ Ինչի՞ այս վերջի շրջանում, ասենք, Թուրքիան այդ նույն Զանգեզուրի միջանցքի եւ այլնի մասին ոչինչ չի ասում։ Ինչի՞ էս բանավեճում Իրանը կանչում է Ռուսաստանին, որ երբեք չի եղել։ Երբեք Իրան-Ռուսաստան այդ կարգիակադրություն, որ դեսպանին կանչեն ու զգուշացում անեն, չի եղել։ Նշանակում է Իրանն էլ ունի անհանգստությունը Ռուսաստանից ԱԴՑ-ի տեղաբաշխման մասով, ենթադրյալ այդ ճանապարհին։ Նշանակում է, որ Իրանը տեղեկություն ունի, որ Ռուսաստանը Ադրբեջանի հետ փորձում է որոշակի դիվերսիա իրականացնել այս ճանապարհների համատեքստում, վախեցնելով Հայաստանի իշխանություններին, նրանց բրիքս կամ չգիտեմ ուր տանելով, եւ ինքը զգուշացնում է, որ ես այդ տեղեկությունն ունեմ ու դա տեղի չի կարող ունենալ։ Այսինքն այս տարածաշրջանում այդ բաները մի արեք։ Այս այն եզակի պարագաներից է, որ Իրանի եւ Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի մոտեցումները Եվրոպայի համընկնում են։ Սա զուտ համընկնում է։ Ավելին, Իրանը ի տարբերություն նախորդ զոհված նախագահի, այս նախագահը քայլեր է անում միջուկային ԱԵՆ համաձայնությունը հետ բերելու առումով, որտեղ իրենք հասկանում են, թե ինչ են կորցնում։
Եվրոպայի վերևի մասը արդեն մաքսիմում հրաժարվում է էներգետիկայի աղբյուրներից։ 30 թվից հետո Ֆինլանդիա, Շվեդիա եւ այլը այլևս էներգիայի այլ աղբյուրներ չեն ունենալու։ Լավ, մաքսիմումը թող լինի մինչև 40 թիվի Իրանը վաճառեց իր ռեսուրսները, վաճառեց, չվաճառեց, ինչ են անելու։ Բայց Ռուսաստանը կզսպի Իրանի այս զգուշացումից, եթե այդպես որակենք։ Գիտեք, ամբողջ խնդիրը նրանում է, որ տարածաշրջանում Թուրքիան, Իրանը, Եմեն եւ Միացյալ Նահանգները ճանապարհների ապաշրջափակման համատեքստում նույն մոտեցումն ունեն։ Նույն Թուրքիան, եթե նախկինում ուզում էր, որ այդ ուժով լուծվի, Ալիևը հայտարարում էր, որ երկաթե բրունցով այդ կբացվի, այսօր Լավրովն է ասում, Նիկոլ Փաշինյանը հրաժարվել է, ստորագրել է, սաբոտաժի է ենթարկել, Ադրբեջան, դու իրավունք ունես, գնա արա, բայց Ադրբեջանը չի ուզում այդ անի։ Ադրբեջանն ասում է, լավ, ես կհամաձայնեմ, եթե այդ միջանցքով անցնելուց, այդ տարածքով անցնելուց, հարկերը, մարկերը, ամեն ինչ մուծը, այդ տարածքով անցնելուց իմ ժողովրդի անվտանգությունն ապահովեն։ Էս չի Ադրբեջանի ասածը։ Ուրիշ բան է ասում Ադրբեջանը։ Ադրբեջանն ասում է, որ իմ քաղաքացին, որը պիտի Օրդուբաթից դուրս գա, գնա Հորադիսով անցնի, մտնի Ադրբեջան, այդ արանքում, որ 46.5 կիլոմետր է, քանի որ պատերազմը նոր է ավարտվել, իր անվտանգությունը պիտի ապահովվի։ Ձեր ասածը ենթադրում է Ադրբեջան կնախընտրի Ռուսաստանի այդ դրդումներին չտրվել ռազմական ագրեսիա եւ ընդունել Նիկոլ Փաշինյանի առաջարկը, հա՞, մասնավոր կազմակերպության ներգրավում։ Գիտեք, դա է ենթադրում։ Շատ ճիշտ եք ասում, մտածող մարդ եք, դուք էլ ես էլ կարող ենք իրար հետ քննարկենք։ Ադրբեջանը խնդիր դրեց ուժով այդ վերցնելու։ Տեսա, որ ուժի պարագայում հակազդեցությունը մեծ է։ Խնդիր դրեց քաղաքական ճանապարհով դրան հասնելու։ Հայաստանի իշխանություններն ասացին, որ այդ կարմիր գիծը որևէ պարագայում չեն տա։ Ադրբեջանը հաշվեց, որ կարմիր գիծը կա երկու ճամփա։ Կամ ես ուժով եմ վերցնում, հա՞։ Իսկ վերցնելուց հետո այդ ո՞նց եմ պահելու, դրա հետևանքներն ինչ կլինի։ Հաշվեց էս ամեն ինչը։ Կամ ունենում եմ ճանապարհ, որտեղ իմ քաղաքացիների անվտանգությունն ապահովում են։ Ու նա խնդրեց այն, որ իր քաղաքացիների անվտանգությունն ապահովեն։ Ու Հայաստանի հետ եկավ համաձայնության, որ դա արվի ինչ որ պաշտոնական կազմակերպություն, որը 8-րդ փաստաթղթից հետո արդեն այդ կետերը սկսեցին դուրս մնալ, իսկ այս վերջում հայտարարեցին, որ տրանսիտ ճանապարհների խնդիրը կարող են քննարկել խաղաղության պայմանագրից հետո, այսինքն Ադրբեջանն ասաց Ռուսաստան, քո այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետը այլևս իմ համար արդյական չի, այդ խնդիրը ես գերադասում եմ լուծել խաղաղ ճանապարհով, որտեղ ուժով լուծելու դեպքում խնդիրները շատ են բարձրանում, պահել չեմ կարողանում, իսկ որևէ ճանապարհ ունենալը, քան ընդհանրապես ճանապարհ չունենալը, կամ այդ ուժով լուծելը շատ ավելի վնասակար է, շատ ռացիոնալ մտածելակերպ է։ Կամ ինքը պիտի ուժով մտներ այդ վերցներ, որը պահել չէր կարենալու, ընկնելու էր պատժամիջոցների տակ, որովհետև Օբրայնն ասել էր կօգտագործենք ողջ գործիքակազմը ու չգնացին դրա, կամ ինքը ուժով պիտի վերցներ, կամ չունենար ճանապարհ։ Մարդը գերադասեց ինչ որ ճանապարհ ունենալն ավելի ձեռնատու է, թեկուզ մի քիչ սկանդինավերեն սովորենք, թող տանեն բերեն։ Մենք էլ ասում ենք համաձայն ենք։ Կարող են գալ կանգնել սկանդինավներ։ Այսօր գիտեք պատճառն այդ գործընթացի կանգնած լինելու պատճառն ինչու՞ն է։ Որ մենք ասում ենք նույն կերպ պիտի այդ սկանդինավները ուղեկցեն մեզ նաև Նախիջևանից Երասխ։ Այ խնդիրը այստեղ է։ Ադրբեջանն ասում է միակողմանի լինի։ Ադրբեջանն ասում է իմ տարածքում ես կուղեկցեմ, այ ձեր տարածքում ինձ բոնուս տվեք։ Էս է։ Ուրիշ այ այդ խնդրում ուրիշ դրտապաճար դրա չկա։ Ուրիշ ինչի համար պիտի Ադրբեջանը պատերազմանի Հայաստանի դեմ։ Չկա այդպիսի բան։ Չկա, այդ ամեն ինչ այդ հրարելը Ռուսաստանը որ անում է, հորինված է։ Դրա համար ես ասում եմ, ժողովուրդը պիտի այս խուճապից դուրս գան։ Այս խուճապ տարածող, այս վատատես, այս հորրետես, այս Ադրբեջանը մտածում էր, որ այ Միացյալ Նահանգներում կլինեն ընտրություններ, իշխանության կգա Թրամփը, Թրամփը խնդիրը կդնի տարածաշրջանային երկրների վրա, այդ տարածաշրջանային երկրներն էլ Թուրքիան ու Ռուսաստանն են, այդ պարագայում խնդիրը կլուծվի, կգնա։ Կարող է Հայաստանի իշխանություններն էլ այդպես մտածեին, բայց հիմի ակնհայտ է դառնում, որ այնքան էլ տենց չի, որ Թրամփը կարող է գալ իշխանության ու հարիսի հնարավորությունները լավ մեծանում են։ Ես խնդիրը ընդհանրապես այլ արդյունքի մեջ դրեցի։ Դրա համար էլ
որոշեցինք, որ պիտի գնանք Եվրոմիության հանրակրվեի։ Ես ասացի, լավ, Միացյալ Նահանգներում ընտրվում է Թրամփը, ու ինչ, մենք դառնում ենք Միութենական պետություն։ Մենք էլ անդամակցում ենք BRICS-ին։ Մենք էլ անդամակցում ենք BRICS-ին ու դառնում ենք Միութենական պետություն։ Էդ ով է մտածում, որ BRICS-ը մեզ ընդունելու է։ Էդ BRICS-ը Թուրքիային անգամ մտածելու է, ընդունի թե չի։ Կամ BRICS-ը դեռ ակումբ է, BRICS-ը միություն չի։ BRICS-ը ակումբ է, որի անդամ միություն էլ չի, այսինքն ԵՏՄ չի, էլի։ Այո, ոչ ԵՄ-ը։ Ոչ ԵՏՄ-ը է, ոչ ԵՄ-ը է, այդտեղ անդամ պետությունների իրար հանդեպ այնքան հակասություններ ունեն, քան ընդհանրություններ։ Ես ընդհանրությունը զուտ շուկան է ճանապարհները։ Ունդ որում այդ ճանապարհների համատեքստում նաև Հայաստանը կա։ Ես կհասկանայի, որ ասենք BRICS գնար Արարատ Միրզոյանը։ Ենթադրենք ճանապարհների, կոմունիկացիաների, այնտեղ Հնդկաստանը, նաև լսեր տեսներ, թե տնտեսական առումով ինչ կա։ Բայց Նիկոլ Փաշինյանի գնալը որևէ կերպ չեմ հասկանում։ Այն դեպքում, երբ որ իրենք ասում են, որ այ Եվրոմիությունը այդ իրենց գաղափարն է, այդ իրենք են վերել, այդ իրենք են մեզ հնարավորություն տվել, որ մենք նման գործընթաց սկսենք։ Թե չէ 2020 թվականից մենք Ռուսաստան էինք գնում, այն ժամանակ որ քաղաքացիական պայմանագիր չկար, էլի մենք էլ ասենք, մենք ինչեր ենք արել, որ դուք եկել եք հեղափոխությանը հաղթել եք, այս մտածում չի, այս ձև չի։ Մենք ԿՊ-ի դեմ չենք, մենք Նիկոլ Փաշինյանին դեմ չենք, դուք արեք, ձեր ծրագիրն է, մենք միանանք օժանդակ ենք։ Մենք անգամ Ռոբերտ Քոչյանին, Սերժ Սարգսյանին դեմ չենք, մենք դեմ ենք Ռուսաստանին ու Ադրբեջանին։ Մենք ռուսական պետությանն էլ դեմ չենք, այն որ Նիկոլ Փաշինյանն ասում է հարգանքով։ Բոլոր պետությունների հանդեպ հարգանքով եմ։ Ես կատեգորիկ դեմ եմ եղել այդ Թուրքիայի դրոշ վառելուն, չգիտեմ, լիդերի նկարն ուտելուն կամ քֆուր գրելուն։ Այդ թույլի հոգեբանություն է, թույլիկի, թույլի էլ չէ, ղզիկի։ Պարսակսյան, իսկ ամեն դեպքում սահմանազատման հարցով եք ուզեի ձեր բացված տեսակետը, մեր հանրությունը վստահաբար թիվ 1 հարցը սա է համարում, արդյոք Ադրբեջանը դուրս կգա Հայաստանից զավթած տարածքներից։ Այո, կանոնադրությունը ստորագրվեց, Ալմաթայի հռչակագիրը նշված է, մի քիչ այսպես հորետեսները ասում են, գոնե քարտեզել նշված լիներ, դա Ադրբեջանին թույլ չէր տա, որպեսզի այսպես մանիպուլացնի ձախողի պրոցեսը, բայց ամեն պարագայում ունենք այն, ինչ ունենք։ Ինչ եք ընկալում, հա, դուք այս պրոցեսը վելուծելով, արդյոք մենք կտեսնենք դե օկուպացիա Հայաստանի տարածքների, այսինքն ադրբեջանցիները դուրս կգան Հայաստանի տարածքներից։ Նայեք, երբ որ ապրիլի 3-ին Բլինկենը զանգահարեց Իլհամ Ալիևին, հեռախոսազանգ ունեցավ, դրանից հետո տեղի ունեցավ Նիկոլ Փաշինյանի հետ եւ Ուրսուլա ֆոն դեր Լայնի հետ հանդիպումը, որը Ալիևն էլ աննախադեպ համարեց, իհարկե այդտեղ վատմիտումներ տեսնելով Նիկոլ Փաշինյանն էլ այդ աննախադեպ համարեց, որտեղ նման ձևաչափ երբեք չէր եղել։ Բայց այդ հանդիպումը լուծեց մի հարց։ Մինչև այդ Ալիևն ասել էր, որ թույլները 17-ին թե 18-ին ինքը հետ մտնելու է, վերցնելու է ուժով, եթե հայերը ինքնակամ է այդ գյուղերից դուրս չգան, որովհետև աշխարի բոլոր քարտեզներով այդ իրեն։ Այսինքն Ալիևն ասում էր, ի՞նչ սահմանազատում։ Այդտեղ սահմանազատման խնդիր չկա, պիտի դուրս գաք այդ իմ տարածքն է, ձեր որևէ քարտեզով էլ ձերը չի, աշխարին էլ ասում է, տեսեք, ես Հայաստանի որևէ բնակեցված վայր չեմ մտել։ Իմը դիրքեր են, որը վիճաբանական է, թե այդ լեռների գագաթներն ունեն։ Իսկ այստեղ, այս պարագայում իրենք գյուղեր են օկուպացրել։ Եվ ես իրավունք ունեմ մտնեմ այդ անելու։ Բլինկենի զանգից հետո Ալիևը համաձայնեց ստորագրել փաստաթուղթ, որի վերնագիրը գրած է սահմանազատում։ Հանձնար ժողովով, որը հետո պիտի վավերացվի կառավարություններում, որը ասում էին, չի վավերացվելու։ Վավերացրվել չէ։ Ասացիս իմաստ էս երկար բարակ պատմությունն ինչի համար է։ Այս երկու բանակցությունները երկու չեն։ Այդ երկու բանակցություններում կա արևմուտքը։ Եթե արևմուտքը չճնշեր Ալիևին, Ալիևը կյանքում մեր հետ բանակցություն չեր գա։ Ինքը, քանի որ պատերազմում ուժով կարողացել էր արդյունքներ գրավել, շարունակելու էր ուժով արդյունքներ գրավելը, ջերմուկումել էր ներքևիշնելու, այդ գյուղերն էր ուժով վերցրելու, միջանցքներ էր ուժով բացելու։ Այդ Ալիևին կարողացել է զսպել արևմուտքը, պարտադրել, որ նա գա ու այդ փաստաթուղթը ստորագրի։ Հիմա էլ այդ արևմուտքն է պարտադրում, որ նրանք վավերացնեն այդ փաստաթուղթը։
Ինչքանով կարող է այդ արևմուտքը դանի, ինչքան մենք ավելի շատ մոտենանք արևմուտքին, այնքան արևմուտքի այդ պարտադրանքը ավելի շատ կլինի։ Եթե մենք գնանք BRICS, մնանք Ռուսաստան, Ռուսաստանն այդ չի անելու։ Ռուսաստանը 91 թիվը չի ճանաչում, Ռուսաստանը Հայաստանի տարածքային ամբողջականությունը որտեղ է չգիտի, Ռուսաստանով այդ անել հնարավոր չի։ Ալիևը մտածում է հետևյալ կերպ. Սպասենք, տեսնենք Միացյալ Նահանգների ընտրություններում ինչ կլինի։ Եթե Միացյալ Նահանգների ընտրություններում հաղթում է Հարիսը, իմ պատասխանը ձեր հարցին հետևյալն է. Այո, Ադրբեջանը դուրս է գալու այդ տարածքներից։ Այո, դուրս է գալու, որովհետև ստորագրել է այդ փաստաթղթում ու վերևում էլ գրել է 91 թվականի Ալմատայի հռչակագրին համաձայն։ Այսինքն միայն ԱՄՆ-ում Հարիսի ընտրվելու պարագայում դուրս կգա, թե նաև այլ պարագաներում։ Գիտեք, եթե Միացյալ Նահանգներում հաղթում է Թրամփը, ու մենք էլ BRICS-մրկս են գնում, Եվրոմիություն չեն գնում, դժվար դուրս գա։ Դժվար դուրս գա, կարող է խնդիրները նաև այլ ընթացք ունենան, կարող է նաև թողեն տարածաշրջանային ու Թուրքիան ու Ռուսաստանը պարտադրեն, Թրամփը հայտարարի, որ իր համար Հայաստանը հետաքրքրության գոտի չի, հետաքրքրության առանցք չի կայանում, այդ ճանապարհները պետք են Չինաստանին ու Հնդկաստանին, իրենք ոնց ուզում են թող լուծեն, այս ամեն ինչ տեսել ենք, այս ամեն ինչ չի բացառվում այդ։ Պարտադիր չի, որ Թրամփը նաև այդպես անի, բայց մենք պարտավոր ենք նայենք այդ առումով վատարագույնը։ Հիմա շատ հնարավոր է, որ հաղթի Հարիսը, ու իմ են նախբյուրները, որոնք ամերիկյան ընտրություններում հիմնականում ճշգրիտ են եղել, իրենք համարում են, որ Հարիսի հաղթանակն արդեն իսկ, եթե կոպի սխալներ չանի դեպատներում, արդեն իսկ ապահովված է, որովհետև վիճաբանական նահանգներու եւ այլը չեմ էլ ուզում խորանալ։ Բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ մտածեմ, իսկ որ հաղթում է Թրամփը, Հայաստանի իշխանությունները մտածել են այս ուղղությամ։ Եթե մտածել են, ի՞նչ են անում։ Գտնում են, որ այդ դեպքում գնում ենք Ռուսաստան, գնում ենք, չգիտեմ, BRICS, այդպես խնդիր ենք լուծում։ Ասենք մենք տալիս ենք միջանցքը, իրանք էլ Լաչինի միջանցք, այդ որ պատմում են այդ հեքիաթը, հիմի Ղարաբաղը կորցրած չենք լինի, չեն գալի, վերջում են եզրակացության, որ այդ ամեն ինչն անենք, հիմել մենք միութենական ենք դարձած լինելու, ու որպես պետություն մեր այդ որևէ մեկը չէր խոսելու։ Իմ համար ամոթալի է, որ Հայաստանի հարթ խնդրով այսօր տարածաշրջանային ենթատեքստում Իրանում խոսում է, Իրանը խոսում է ոչ թե Հայաստանի հետ, այլ կանչում է Ռուսաստանի դեսպանին ու ասում է, այդ տարածքի տարածքային ամբողջականությունը իմ համար կարմիր գիծ է։ Մենք այսօր գործոն չենք, որովհետև մեր անվտանգությունը ռուսներին է, տնտեսությունը ռուսներին է, մենք ով ենք այդ մեծ-մեծ խոսող տարածաշրջանային գործընկերները, որոնք, չգիտեմ, միջազգային հարաբերություններում ինչ են սովորել, կամ իրենց ԿԳԲ-ի մասնագետներն են միջազգային հարաբերություններ սովորեցրել, որ տարածաշրջանը այդ Ռուսաստանն է, կամ այդ տարածաշրջանում դու կարող ես գործոն լինես ՀԱՊԿՕ-ի անդամով։ Այսօր անգամ, որ մենք որոշակի ինքնուրույնություն ենք ցուցաբերում, որ Եվրոդիտորդներ ենք բերել, որ, չգիտեմ, օտանավակայանից դուրս ենք վրընդել ռուսներին, հայ-ադրբեջանական սահմանից հանել ենք, ֆրանսիական զենք ենք առնում եւ այլ, այն Սերսարքյանի ու Ռոբերտ Քոչյանի ժամանակվանը չի։ Այն որ ասում է այդ բանը, ներդաշնակել ենք, այո, ներդաշնակել է։ Բայց այդ ներդաշնակելը պիտի զարգացում ունենա։ Նույնիսկ այդ պարագայում մեր հետ չեն խոսում, Ռուսաստանին են ասում։ Ասում են, մեր համար այդ կարմիր գիծ է, այդ բաները չանեք։ Հայաստանին չեն ասում, Հայաստան չհամաձայնվես։ Հայաստանի չի համաձայնում ու չի լի, Ռուսաստանին են ասում, մի արա այդ բաները։ Որտեվ հասկանում են, որ Հայաստանը գործոն չի, գործոնը Ռուսաստանն է։ Հիմա մենք ասում ենք, այդ գործոնից դուրս գանք։ Այդ գործոնից դուրս գալու լավագույն ձևը, որ դու հայտարես, որ ուղին Եվրոմիությունն է։ Դրանից հետո իրենք ասեն ինձ, որ քո ուղին Եվրոմիությունն է, ուրեմն թող եվրոպական զինվորներն էլ գան, հայ-թուրքական սահմանը պահեն, թող ասեն։ Այո, ես այդ եմ ուզում։ Այդ հարցում իմ հետ թող գան վիճեն։ Ես էլ բացատրեմ, թե Եվրոմիության սահմանապահի ու այն ռուս սահմանապահի կանգնածի տարբերությունը որն է։ Լեռնային Ղարաբաղի օրինակը մտցնեմ աչքները։ Տերամ ինչ եմ պատասխանելու։ Բայց ԵՄ դիտորդները ի տարբերություն ռուս զինծառայողների լրտեսում են Իրանին, Ադրբեջանին եւ Ռուսաստանին։ Պարոն Սարգսյան։ Պարոն Եղոյանը հրաշալի պատասխան է տվել այդ առումով ամբողջական ամբողջությամբ միանում եմ իր այդ պատասխանին, ավելին զարգանում եմ, ասում եմ, որ շատ ճիշտ է ակնարկել է,
որ բոլոր երկրները չէ, որ լրտեսությամբ են զբաղվում, այդպես որոշակի երկրներ կան, պարոն Կոպիրկինի շատ հարազատ, որոնք լրտեսությունը իրենց քաղաքական գործունեության հիմնական ուղություններից են համարում, ֆիլմերի հիմնական հերոսն էլ Շտիրլիցն է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել էինք Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանին։